Թուրքական իշխանության օրոք պատմական հայկական դերսիմը վերանվանվել է Թունջելի, բայց մոտ 1 դար Թունջելի դարձած դերսիմը տեղացիների համար այդպես էլ մնաց դերսիմ։ Դերսիմցիները խնամքով են պահում ոչ միայն իրենց, այլև ուրիշների պատմությունը։ Վարկածս տեղանունները մեծ մասամբ բուն հայկական են։ Մենք փորձեցինք օգնել եղբայրներին, բայց թշնամին ավելի ուժեղ էր։ Արցունքն աչքերին անկեղծանում էր դերսիմցի այս մարդը, որի հավանաբար հայրն է եղել ցեղասպանության ականատես։ Դերսիմը հազարավոր տարիներ պատկանել է հայերին, հետո այստեղ հաստատվել ենք նաև մենք, զազաները, բայց երբեք մեր և հայերի միջև չեն եղել առնուծելի խնդիրներ։ Այսօր էլ Դերսիմում, Օզասում, Մասկետում և մյուս բնակավայրերում հիմնականում հայեր ու զազաներ են։